Դա մեր բոլորի պարտությունն է, ոչ իշխանության, ոչ ինչ-որ կոնկրետ անհատի, դա հայ ժողովրդի եւ մեր ընդհանուր ազգի պարտությունն է։ Ես խնդրեի, որ այդ տեսանկյունից մենք դիտենք հարցը։ Շնորհակալություն։ Ինչպես ասում եք, եւ դուք ձեր իշխանություն կներեք, մեր իշխանություն, ձեր իշխանություն չկա։ Իհարկե, հետաքննություն չի, նախաքննությունը իրականացվել։ Ամբողջությամբ քրեական գործի նախաքննությունը ավարտվել է այդ մասով։ Եվ գործը գտնվում է դատաքննության փուլում, մնացածը արդեն։ Դուք այդ օրերին շուշիում էիք, պարոն Քյարամյան, ինչ ինֆորմացիայի եք դուք նաև տիրապետում այդ օրերին ձեր գործունեության հետ կապված, դուք այնտեղ ինչ էիք անում այդ օրերին, ինչպես դուրս եկաք։ Իմ գործունեությունը ի՞նչ կապ ունի այդ ամեն ինչի հետ։ Ո՞րպես ինչ էիք այնտեղ։ Ես արդ եղել է, ասել եմ, ես որպես կամավոր էի այնտեղ եւ շատ ուրախ կլինեի, որ շատերը որպես կամավոր Շուշիում գտնվեին եւ միգուցե այդ պարագայում ենք Շուշին չկորցնեին։ Դա ես չէ, որ պետքա ներկայացնեմ, ես ընդեղ ինչ եմ արել։ Ինչպես է Շուշին դուրս եկել։ Ուրեմն արտահայտվում է ռեժիմի վերաբերյալ, որոնք գտնվում են քննչական կոմիտեի վարույթում, օրինակ դուք չեք ասում, որ մեզ խոսեք, որտեղ դա կարող է նախաքննական գաղտնիք լինել։ Կներեք, ես պարոն վարչապետին խորհուրդներ տալու կամ ընդհանրապես այդ հարցերով շփվելու իրավասություն չունեմ։ Ես նախաքննության մարմինը։ Պարոն Քյարամյան, մենք մեր գործունեությանը պարոն վարչապետը երբեք չի խանգարել, ես էլ որևէ մեկին չեմ զրկել։ Հայաստանում 11000 դասալիկ կա, պարոն Քյարամյան։ Հայաստանում կան բազմաթիվ քրեական գործեր հարուցված դասալեկության տարբեր թեմաներով, ուղղակի ես չէի ուզենա այդ թեմա։ 11000 դասալիկի մասին հայտարարություն էր անում Նիկոլ Փաշինյանի կինը, տվյալները բոլորի հարցերին չեմ կարող ասել, որտեղից այդ թիվը։ Չեմ տիրապետում, ժողովուրդ ջան։